Աստված օգնական հայր Սուրբ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու օրացույցով Երևանից սկսվեց ավագ շաբաթը, որը նշանավորվում է եւ ունի ամենօրյա իր խորհուրդները։ Բայց մինչև այդ խորհուրդներին անցնելը եւ արարողություններին անդրադարձ կատարելը, ուզում եմ ասել, որ այսօր ավետման տոնն է։ Եվ կխնդրեի ձեզ մի քանի խոսքով շնորհավորեիք վիրահայության այս գեղեցիկ տոնի արդիվ։ Աստված Պապան, նախ, ինչպես արդեն ասացիք, այսօր ավետման տոնն է, եւ ես ուզում եմ օգտվելով առիթից շնորհավորել մեր բոլոր մայրերին եւ քույրերին այս գեղեցիկ տոնի առիթով, շնորհավորել բոլոր մայրերին եւ մայրության բերկրանքին սպասող կանանց այս շատ խորախորուրդ օրվա առիթով, քանզի մայրությունը դա Աստծո կողմից մարդկությանը տրված մեծագույն պարգևներից մեկն է։ Մայրությունը մենք այսօր որով շատ անգամ համեմատում ենք սրբության հետ, հետեւաբար դա մեզ օգնում է նաև մեր հավատքին մնալ հավատարիմ, մեր եկեղեցում մնալ հավատարիմ, որովհետև մենք տեսնում ենք նաև մեր ֆիզիկական մոր օրինակը, մենք տեսնում ենք նաև մեր եկեղեցու մեջ, մենք տեսնում ենք մեր հոգևոր կյանքի մեջ, եւ մենք տեսնում ենք նաև մեր ամբողջ կյանքում, մեր ամբողջ կյանքի մեջ, որովհետև ինչ որ մի բան եթե տրված է մեզ, այդ ամենը անպայման տրված է մայրերի կողմից։ Հետևաբար ես շնորհավորում եմ բոլոր մեր մայրերին եւ մայրության բերկրանքը սպասողներին այս գեղեցիկ օրվա առիթով։ Ցավում եմ, որ առիթը չունեմ ձեզ բոլորիդ շնորհավորելու եկեղեցու մեջ, օրհնություն կատարելու եւ օրհնելու բոլորիդ, սակայն ինչևէ հուսամ, որ շատ շուտով հաջորդ այս տոնին ես կարողանամ ձեզ անձամբ շնորհավորել եւ անձամբ տեսնել ձեզ բոլորիդ եկեղեցու մեջ։ Այժմ կրկին անդրադառնանք ավագ շաբաթին։ Ինչպես հայտնի է եւ մեր հավատացյալները գիտեն, որ դա շարունակվում է ամեն օր գրեթե մեկ շաբաթվա ընթացքում, եւ յուրաքանչյուր օրն ունի իր խորհուրդը եւ իր արարողությունները, բայց մեզ հավատացյալներից բոլորի շատ հետաքրքրում է հատկապես 5 շաբթի օրը։ Եթե հնարավոր է, ավելի մանրամասն բացատրեք, թե վիրահայոց թեմը, ելնելով երկրում գործող արտակարգ դրությունից, ինչպես է իրականացնելու այդ արարողությունները։ Երևանից սկսվել է ավագ շաբաթը եւ կապված աշխարհում տիրող իրավիճակի հետ անշուշտ որոշ սահմանափակումներով են անցկացվելու մեր ավագ շաբաթվա արարողությունները։ Միանգամից ասեմ, որ բուն ավագ շաբաթը սկսվում է 5 շաբթի օրվանից, միանգամից ասեմ, որ պատարակը, առավոտյան պատարակը չենք անելու ոչ մի եկեղեցում Թբիլիսի, եւ սկսելու ենք ժամը 4-ից Ոտնլովայի կարգով, եւ Ոտնլովայի կարգից անմիջապես հետո սկսելու ենք խաղարման կարգը, որպեսզի այսօր գործող պարետային ժամը, որը ժամը 9-ից է սկսվում, մինչեւ ժամը 9-ը մեր հավատացյալները կարողանան վերադառնալ իրենց տները։ Ուրեմն ավագ 5 շաբթին սկսելու ենք ժամը 4-ին Ոտնլովայի կարգով, այնուհետև խաղարման կարգն ենք կատարելու անմիջապես Ոտնլովայի կարգի ավարտից հետո։ Կուզենայի, որ խոսեիք նաեւ ուրբաթ օրվա մասին։ Ուրբաթ օրը առավոտյան ժամը 12-ին կատարելու ենք խաչելության կարգը, իսկ ինչ վերաբերում է թաղման կարգին, որը երեկոյան է, որի ժամանակ սովորաբար թափոր է արվում, խուսափելու համար մարդկանց մեկը մյուսին շատ մոտ լինելուց, այդ կարգը այս տարի մենք չենք անելու։ Այնուհետև գալիս է շաբաթ օրը։ Շաբաթ օրը դա մեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնի նախատոնակն է, որը նշանավորվում է ճրագալույցի արարողությամբ։ Իհարկե երկրում գործում է, ինչպես գիտենք, արտակարգ դրություն, ինչպես կարող է հայ հավատացյալը գալ եւ մասնակցել ճրագալույցի արարողությանը։ Ավագ շաբաթ օրը ճրագալույցի սուրբ պատարագը սովորաբար սկսել ենք ժամը 5:30-ին, սակայն նորից կապված պարետային ժամի հետ, խնդիր չառաջացնելու համար որևէ մեկին, մենք կսկսենք ժամը 5-ին պատարակը,
ճրակալույսի եւ մինչեւ ժամը 7:30-8-ը ավարտված կլինի պատարակը եւ մարդիկ կարողանան սահմանված ժամին լինել իրենց տների մեջ։ Եվ վերջապես Սուրբ Հարության տոնը, որը նշվում է ապրիլի 12-ին, դա ինչպես պետք է իրականացվի, այդ տոնը մեր վիրահայության եւ ամբողջ քրիստոնյա աշխարհի սիրած տոներից մեկն է, որին ժողովուրդը վերաբերում է մեծ հույսով, բերելով նրանց ընտանիքները ուրախություն, խինդ, բայց ժամանակի սղության պատճառներով փոփոխություններ են մտցվել դրա մեջ։ Եվ ամենակարևորը, պատմության մեջ գուցե առաջին անգամ վիրահայոց թեմի, հայոց եկեղեցիներում իրականացվող իմասնավորի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում մատուցվող Սուրբ Պատարազը առաջին անգամ Վրաստանի հանրային հեռուստատեսությունը պետք է հաղորդի ուղիղ եթերով։ Դա իհարկե մեզ համար եւ ուրախություն է, եւ իհարկե մի փոքր նաեւ սահմանափակում է, որովհետեւ ոչ բոլոր հավատացյալները հնարավորություն կունենան գալ եկեղեցի, այլ եթերով առցանցը կդիտեն այդ Սուրբ Պատարագը։ Զատկական պատարագը կիրակի օրը 10 ապրիլ 12-ին կսկսվի 10:30 երկու եկեղեցիներում էլ, եւ այս տարի առաջին անգամ զատկական պատարակը քերարցակվի նաեւ Վրաստանի առաջին հանրայինի եթերով, ուղիղ եթերով, եւ սա մեզ համար նաեւ օգնություն է, ձեռքի մեկնում է նաեւ թեմին, որ մարդիկ կարողանան, ովքեր որ ինտերնետի խնդիր ունեն կամ ինչ-որ, առաջին հանրայինը բոլորի տներում հերարցակվում է, մարդիկ կարող են նաև հետևել արարողությանը իրենց տանանստած հերոստացույցով։ Ինչպես գիտեք, դուք էլ ականատես եղաք, որ ծաղկազարդի տոնակատարությունը մեզ մոտ անցկացվեց բարձր կարգապահությամբ, ժողովուրդը, հավատացյալները մեծ ըմբռնումով եւ կազմակերպած ձևով կարողացավ գալ եւ մասնակից դառնալ այդ գեղեցիկ տոնին։ Դուք անդրադարձ կատարեք եւ ձեր հղումը արեք մեր ժողովրդին, թե մնացած արարողություններին ինչպես պետք է վարվեն իրենք։ Նախ եւ առաջ առաջին Սուրբ Հարության տոնն է, որը որ ես անցկացնելու եմ Վրաստանում որպես թեմի առաջնորդական տեղապա, եւ ցավում է, որ այդպիսի սահմանափակումների մեջ ենք այս պահին, սակայն մենք չպետք է մոռանանք, որ որևէ եկեղեցու համար գլխավոր արժեքը եւ բարձրագույն եւ մեծագույն արժեքը դա մարդն է եւ հավատացյալն է, եւ որևէ եկեղեցական որևէ մեկը իրավունք չունի խաղալու կամ ոչ ամբողջական վերաբերմունք ցուցաբերելու իր դիմացինի առողջությանը։ Դա մեզ համար կարեւոր է, մեզ համար ամենակարևորը դա մարդն է, եւ մեզ համար ամենակարևորը մեր հավատացյալն է, եւ մեզ համար ամենակարևորը մեր հավատացյալի առողջությունն է։ Հետեւաբար մենք պատրաստ ենք ել ավելի խստացնել, եթե պետք լինի, սակայն ոչ մի անգամ չվտանգել մեր հավատացյալների առողջությունը։ Եվ դրանով իսկ ես մեկ անգամ եւս ես անցած անգամ պատարակի քարոզին էլ ասացի, որ որևէ մեկը, ով չի կարողանա գալ եւ մասնակցել պատարակներին, չի կարողանա գալ եւ հաղորդվել պատարակի ժամանակ, ինքը չի կարող, թող չմտածի, որ ինքը ինչ-որ թերացում է ունեցել իր հոգեոր կյանքի մեջ։ Այսօր մեզ այսօրվա ժամանակը մեզ թելադրում է այն, ինչ որ մենք ունենք, եւ դրանով էլ պետք է առաջ շարժվենք։ Եվ այսօր մենք ավելի քան երբեք միասին ենք, միասնական ենք, եւ այդ միասնականությունը ինձ տալիս է հույսը եւ հավատքը, որ շարժուտով մենք կարողանանք հաղթահարել, աշխարհը կարողանա հաղթահարել, եւ մենք նույնպես կարողանանք հաղթահարել այս համավարակը, եւ սկսենք, կարելի ասել, նոր կյանք եւ նոր փուլ մեր կյանքի մեջ։ Եվ վերջում ձեր հորդորը մեր հավատացյալների։ Նորից եւ նորից կրկնում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ հնարավորություն չունեն, ովքեր որ գտնվում են ռիսկային գոտու մեջ, ռիսկային այդ խմբի ներկայացուցիչ են եւ առողջական որևէ նույնիսկ փոքր խնդիրներ ունեն, իրենք կարող են այդ ամենին հետևել տանը նստած առցանց։ Իսկ ինչ վերաբերում է այն մարդկանց, ովքեր այն ու ամենայնիվ գալու են եկեղեցի, ապա իրենք պետք է գիտենան եւ պատրաստ լինեն դրան, որ ինչպես ծաղկազարդի տոնին, այնպես էլ բոլոր արարողություններին, ավագ շաբաթվա նաեւ զատկական պատարագին, պետք է իրենք հետևեն դրսից, եկեղեցու բակից,
իրենց համար սահմանված եւ գծված տեղերում կանգնած, ինչպես արեցին ծաղկազարդի տոնի ժամանակ։ Շնորհակալություն հարցազրույցի համար, իսկ մեր հավատացյալներին ուզում եմ նորից մաղթել առողջություն եւ ասել, որ մնացեք տանը։